Բժշկուհի, մի քիչ լավ չեմ զգում ինձ։ Ինչ-որ ցավոտ տեղ ունեք։ Հա, այ, այստեղ ես ցավում։ Այս ինչ անում ես։ Արփի ջան, դու մոսոյի դու շատ իրեղին։ Այլ ինչի։ Հա, ոչին բան չես նկատում։ Դե ուրեմն պետք է այնպես անել, որ այդ մոսոն ոտքի չկանգնի։ Դա ինչ եք ասում, բժիշկ։ Լիլիթի հայրն է զանգել։ Թող սկսվես։ Մենք հաստատ ինչ-որ մեծ խնդրի մեջ ենք։ Չէ, ասա, դու մենակ ասա։ Դե հա, մոտավորապես։ Ահա։ Ես էստեղ ինքան քիչ եմ մտածում իր մասին։ Ինձ թվում է գլխիցս ջնջվում են իր հետ կապված պատկերներ, ինձ թվում է ես իրան կորցնում եմ երկրորդ անգամ։ Ձացանվել, միա դուրս արի։ Ինչ է եղել դա։ Քեշամին ի՞նչ կա։ Պա։ Ես ո՞նց է եկել, ես եկել եմ ինձ տանես։ Չէ։ Դու վստահ ես, որ այս ջուրը մաքուր է։ Քո ձեռքերից որ մաքուր է։ Խոր։ Լի։ Դու ի՞նչ ես անում այստեղ։ Պապատ գալիս էր, որոշեցի հետ եկա։